Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Շնորհակալություն ազգային ժողովի հարգարժան փոխնախագահ, հարգելի գործընկերներ, կառավարության օրենսդրական նախաձեռնության կարգով ձեր քննարկմանը ներկայացված պետական պաշտոններ և պետական ծառայության պաշտոններ զբաղեցնող անձանց վարձատրության մասին օրենքում փոփոխություն կատարելու մասին օրենքի նախագծի համաձայն, զինված ուժերում արհեստավարժ պայմանագրային զինվորական ծառայության ամբողջական կայացման նպատակով սահմանվում են բանակի գլխավոր շտաբի սերժանտի, կորպուսի վարչության սերժանտի և շտաբի սերժանտի պաշտոններ ու դրանց վարձատրության գործակիցները։ Արևմտյան պետությունների, ինչպես նաև Արևելյան Եվրոպայի բանակների սերժանտական համակարգի ուսումնասիրությունը ցույց է տվել, որ գնդային մակարդակից բարձր սերժանտական համակարգը ներառում է գլխավոր շտաբի բանակային ուղղությունների և շտաբային սերժանտների առկայություն, որով նաև ապահովում են սերժանտական համակարգի հրամանատարական ուղղահայացը։ Հարգելի գործընկերներ, սույն նախագիծը նաև քննարկվել է գլխադասային հանձնաժողովում և ստացել դրական եզրակացություն, ուստի խնդրում եմ կողմ քվեարկել։